Քննչական կոմիտեից հայտնում են, քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է Արեգնազ Մանուկյանը՝ դատարան ներկայացվելու համար։ Վաղ առավոտից իրավապահները խուզարկում էին Մայր Հայաստան կուսակցության անդամ, Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորության թեկնածու Արեգնազ Մանուկյանի տունը և նրան չեն հայտնել, թե ինչ վարույթի շրջանակում է իրականացվում խուզարկությունը։ Ներխուժել եք մեր բնակարան ու չեք ասում ինչի եք ներխուժել։ Մի հատ ձեր, մի րոպե, մի հատ դուք ներկայացեք, ասեք ովքեր եք, ինչի եք եկել մեր բնակարան, հետո որոշումը ցույց կտաք։ Մինչ Մանուկյանը պահանջում էր ներկայանալ, նրա ձեռքից փորձել են խլել հեռախոսը։ Մի խլեք ինձանից իմ հեռախոսը։ Հիշեցնենք, ավելի վաղ հունիսի 12-ին ևս Քննչական կոմիտեի ներկայացուցիչները ժամանել էին Արեգնազ Մանուկյանի բնակարան խուզարկության։ Այդ ժամանակ Քննչական կոմիտեից հայտնել էին, որ քրեական վարույթի շրջանակում քննչական գործողություններ են իրականացնում։ Հունիսի 12-ի խուզարկությունը Անդրանիկ Թևանյանի հետ կապված նույն՝ լրտեսության, պետական դավաճանության վարույթի շրջանակում էր, որի արդյունքում կալանավորված է Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակի երկրորդ համար Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանը։